Ես սանք սեր դել նոր նույքերու շակմը, որ կաբ ուներ Հիսուսի եսկեն ներուն հետ։ Եվ ասինք թե ամեն մեկ եսկեն, որ Հիսուս կսե, կներգայացնե հատուկ հարաբերությունը Հիսուսի և մարդոց հոգևոր բետկերուն։ Եվ ամեն մեկ այս խոսկերու մեջ Հիսուս կուզե, որ զինքը ընդունիք իպր եսկեն, ոչ թե այն պաներուն համար, որ ինքը գրնա դալ մեզի, այլ հապա այն պաներուն համար, որ ինքը գրնա ըլալ մեզի համար։ Մեկ խոսքով կուզե Հիսուս, որ հարաբերությունը ըլա մեր և իր միջև, պամը ըլա ինքը մեզի համար։ Եվ այսօր պիտի սերվենք երկրորդ եսկենը, որ գտնվի Հովանու ավետարանին 8-րդ գլխում 12-րդ համարի մեջ, ուր գսե, Հիսուսի խոսքերն են ասի գսե, ես եմ աշխարհի լույսը, ամ որ գհետևի ինձի, միդի չկալե խավարի մեջ, հապա միդի ունենա գյանքի լույսը։ Բզդիկ տղեմ դղեկմը, որ գիրախնորյա տպրոցի ներգայացունի մը մասկը կազմել, իր դողը մորձար և որ իր գարկը հասար։ Եվ իր մայրը, որ արջերի գարկը նստած էր, կպործեր իր շրտունքներով շարժումներ ընել, որպեսի իր դողուն հիշեցներ, թե ինչ պիտի սեր, շատ չանք տանել են վերջը, դեսա, որ դողուն միտքը պոլորով ինգեցած է և չգնար հիշել։ Քիչմը մոտեցավ, ծրեցավ և պսպսալու ասավ, ես եմ աշխարհի լույսը։ Եվ դղում վրա կարծես թե շունչ եկավ, գյանք եկավ և երեսը պայլեցավ և ուրախությունով պարձացայն ասավ, իմ մամաս աշխարհի լույսն է։ Եվ այսպեսով շարնագեց իր սելիկները։ Այսօր շատեր կան աշխարհի մեջ, որ կպնդրեն աշխարհի լույսեր, աշխարհի մեջ լույս, որ իրենց առաջնորդ է։ Եվ այսպես կամ այնպես, այս տղեկը իր միամդության մեջ կամ թե պարզապես գրտնելով ասավ այս խոսքերը, բայց ուրիշներ կան, որ այսօր ուրիշ ցերերով գիտակցաբար կսեն, թե աշխարհի լույսը կամ իմ լույսս այս կամ այն փանն է։ Եվ այսօր Հիսուս մեզի գսե, թե ինքն է աշխարհի լույսը։ Արդյոք ինչ գսե Հիսուս այս խոսքերը արտասանելով, ես եմ աշխարհի լույսը։ Եվ ինչ հայտնություններ կան այս խոսքի մեջը, որոնցն է մենք կնանք թասեր կամ ճշմարտություններ սորվի։ Պետք է նախ երթանք տեսնենք, թե երբ պատահեցավ այս թեպքը։ Հովաննու 7-րդ գլխու մեջ կգարթանք, թե դաղավարած դոնն է, որ վաղը կսկսի, հրյաներուն տաղավարած տոնը, դիշտ վաղը կսկսի։ Եվ այդ օրը, հատուկ սով, այդ օրեր մեջ, 7 օր կդևեր տաղավարած տոնը, հատուկ սովորություն մգար, որ լուսավարություն գնեին տաճարի մեջ, և հոնդեղը 4 աշտանակներ գային, մեծ աշտանակներ, որոնք գտնեին տաճարի բարձր բադերում վրա, որպեսի փոլոր տաճարուն շուրջը լուսավորե։ Եվ այն դեղը, գիշերները իրենք գտոնակատարեին այս դոնը, տաղավարած դոնը։ Եվ տաղավարած դոնը այն դոնն էր, որ Իսրայելի ժողովուրդը գհիշեր ինչպես անաբադի մեջ դեր իրենց հետ եղավ, և իրենք վրաններու դակ պնագեցան, և պետք է այդ օրերը վրաններու դակ պնագեն այս 7 օրվան ընթացքին, և այդպեսալ գհիշեին, թե դերը ինչպես գրավի սույնով իրենց ճամփան առաջնորդեց և ուղեց և հերավ խոստացյալ երգիրը։ Այս տոնագադարության վերջին օրը մասնավոր սերմոնի մգլար և հոն այդ լույսը գմարեին, աշտանակներում լույսերը, որ վարած էին, գմարեին, ասելով թե Մեսիան տագավին չեգավ, մեր լույսը չեգավ։ Եվ հետաքրքրական է, որ այսօր հրյաները կսպասեն
դակավի, որ Հիսուս իրենց Մեսիան բիդիկա և շատերը հրյաները անոնք, որ գհավադան Մեսիային, կսպասեն, որ այս կանիք մի քանի օրերում մեջ, երբ որ այս դոնը վերջանա, Մեսիան բիդի վերաթարնա։ Եվ այս կաղապարը, որ գար, և այս դոնը, որ գդոնեին, բադայցավ ճիշտ այս թեպկեն քիչ մ առաջ, և կարևորությունը այս լույսին այն է, որ այս լույսը իրենց ճամփորդության մեջ, անապատի մեջ իրենց առջևեն քնած, և գրագես սույն էր, որ ներկայացներ Աստուծո ներկայությունը իրենց հետ, և իրենց այս լույսը պաշտպանեց և առաջնորդեց մինչև Աստծուց այնտեղ, ուր Աստված որոշած է, որ իրենց տանի։ Եվ այսօր թիմած Հիսուս կսե, ես եմ աշխարհի լույսը։ Երևակայեցեք Մարգամը, հրյաները այս դոնը թերնոր վերջացուցած էին, լույսերը մարած էին, որովհետև Մեսիան չեկավ, և Հիսուս կթարնա և կսե, թե ես եմ աշխարհի լույսը։ Եվ կրոնականները կփարգանան և կճղայնանան Հիսուսի այս ասած խոսքերում։ Ինչ էր արդյոք այս լույսը, որ Հիսուս ուզեր, որ հրյաները հասկնային կամ լսեին այսօր մասին։ Եվ եթե ուզենք հասկնալ, պետք է երթանք Հովանու առաջին գլխում 4-րդ համարին, ուր գսե, «Գյանքը անով էր, ու գյանքը մարդոց լույսն էր»։ Ուրեմն, այս համարը մեզ փամը կստացնե, որ մարդուն լույսը այն գյանքն է, որ կգտնվի Քրիստոսի մեջ։ Մարդ, եթե գուզե այս գյանքը շիտակ կերպով ապրի, պետք ունի այն գյանքը, որ Քրիստոսի գյանքն է իր մեջը, որպես իրենա շիտակ քալել, չգործվի և պաշտպանվի նույնադեմ։ Հիսուսին գյանքի նպատակը այն էր, որ լույս ըլլա մարդոց, ադոր համար Հիսուս աշխարհ եկավ, և Քրիստոսի մեջ գյանք կա, և այդ գյանքն է, որ կլուսավոր է մեր գյանքերը, և մեզի գուտա կարողությունը տեսնելու և նավարգելու մեր գյանքին ընթացքին մեջը։ Պատերազմանավմը, որ ռազմավարության ընթացքին ձողում վրա կգտնվեր, օրմը մութադեն գիշերը, երբ որ շատ մութ էր և նույնադենալ մշուշոտ էր, ռազմավարին թեդը կտեսնե, թե հերվեն բզդիկ լույսմը գերելի, և քիչմը ավելի հետաբնթել է վերջ, կնշանակրե լույսին ճիշտ թիրքը, և երթա նավավարին, նավաբենին գսե, թե լույս մգա մեր ճամփուն վրա, և եթե այսպես շարունակենք, բիդի այդ նավուն զարնվի։ Եվ նավաբեդը հրաման գուտա, որ մյուս նավուն լուրն է նսելով, որ ձեր ընթացքը 20 աստիճան փոխեցեք։ Եվ պատասխանը ետ ու կա, իրենց գսել, կթելատրեմ, որ դուք ձեր ընթացքը 20 աստիճան փոխեք։ Նավաբեդը կփարգանա ավելի, գսել, ես նավաբեդն եմ, ձեզի կթելատրեմ հիմա, որ 20 աստիճան ձեր ուղությունը փոխեք։ Եվ պատասխանը գուկա ասելով, ես նավաստի մնեմ, լավ կլա, որ դուք ձեր ուղությունը փոխեք 20 աստիճան։ Եվ նավաբեդը այս անգամ չգիտեր ինչ պիտի դնեմ, լուր գրվե գսե, զայրացած, կհրամայեմ ձեզի, ես ռազմավարության նավուն նավաբետն եմ, որ ձեր ուղությունը 20 աստիճան փոխեք։ Եվ անոր թիմած պատասխան գուկա ասելով, ես փարոս մնեմ, դուք այլևս որոշեցեք ինչ կուզեք ըներ։ Մարդուն լույսը Աստծո խոսքին համաձայն
Քրիստոսի ցանկն է եւ Քրիստոս մեր փարոսն է Քրիստոս հաստատուն լույս մնե ապահով լույս մնա գայուն եւ չի փոխվի եւ եթե գուզենք մենք շիդակ ուղություն առնել մեր յանքերու մեջ գուզենք շիդակ դեր հասնել գուզենք վտանգի հերու մնալ պետք է ունենք Հիսուսի լույսին այդ փարոսին մեր յանքերու մեջ Հիսուսի յանքն էր որ աշխարհ գրգռվեցավ մեզի համար Հիսուս աշխարհ եկավ որպեսզի մեզի համար մեռնի հարություն առնե եւ համբարնա եւ այդ ընելով մեզի ուղություն տա իր յանքը մեզի փոխանցե իր յանքի լույսը մեզի փոխանցե որ մենք մեր յանքերու մեջ լույս ունենանք եւ ինքը մնաց մեզի համար փարոսը որ մեզի այսօր ուղություն ունի եւ մեզի կարաչնորթե ամենդեր բայց այս ճշմարության դիմաց 5-րդ համարի մեջ առաջնովանու 5-րդ համարի մեջ փամը գրտանք որ քիչ մը հետաքրքրական է եւ զգուշ պետք է լինենք գսե լույսը գփայլեր խավարի մեջ բայց խավարը չջանցավ զանիգան Խավարը չճանչնար լույսը։ Որովհետև երկու կիրառու հետ չեն գնար խառնվի։ Բարգեմը մտածեն։ Ինչպես կարելի է որ լույսը խավարի մեջ խառնվի։ Երբ որ լույսը խավարի մեջ բերես, այլևս խավար չի մնա։ Ուրիշ խոսքով եթե ասեմ, ասենք խավարը չուզեր ճանչնալ լույսը։ Ինչու համար որովհետև եթե լույսը երևնա խավարը պիտի չնչվի եւ խավարը այլտեղ չունենար չես կնար խավար ունենալ եթե անգեր գտնվի լույսը խավարը լույսի բացակայությունն է այս խոսքերը մեզի գերեն մեր համարին այս 8-րդ գլխում 11-րդ համարին նախորդող թեպքին, որ մեզի գծուցնե օրինակը, թե ինչպես լույսը խավարը Երևան հանեց։ Եվ ասիկա անգնգամ պատմությունն է, որ շնության մեջ բռնված էր։ Օրինականները եւ փարիսեցիները ժողովրդին հետ հավաքված պատրաստ էին այս գնգամ կարգոցելու որովհետև բռնված էր ինքը մեղքի մեջ։ Եվ օրենքը շատ լավ գիտեն, ասոնց թե համը չէի գնալ խոսել օրենքի մասին։ Գիտեն որ A plus B equals C, այսինքն օրենքը առավել շնություն սերետե կարգոցել։ Եվ համը չէ փոխվել, ուրիշ ձև չգար այս հարցը լուծելու։ Բայց չկարգոցած սխալ մարին եւ եկան հարցնելու աշխարհին լույս աշխարհի լույսին թե ինչ պետք է ներ բետերնել այս կնգան եւ աշխարհի լույսը Երևան գահանե իրենց մեջի եղած խավարը եւ գարտանք Հովանուտը 7:12 որ գսե սակայն երբ շարունակեցին հարցնել իրեն վեր նայցա Երուսաղեմից ցեզմե ամեն երողը առաջ ինք թող քարնել ադոր վրա ու թարցյալ վարձրելով կետինին բրագը կրել։ Իսկ անոնք լսելով ասիգա եւ կշտապվելով իրենց խրմտանքեն թուրս կելեին մեկ առ մեկ։ Ամենեն տարեցներեն սկսյալ մինչեն հետինները եւ Հիսուս մինակ մնաց եւ գինը մեջտեղ գայնաց։ Հիսուս վեր նայլով ու գնոչ մեր զատ ոչ մեկը դեսնելով սավանոր։ Գին, ուր են անոնք, որ կան պաստանեին կեզ, ոչ մեկը թադապարտեց կեզ, անսապ ոչ մեկը դեր Հիսուսը սավանոր ես ալ չեմ թադաբարդել քեզ քնա եւ ասկել յետք ալ մի մեղան չեր Հիսուս իրենց խավարը որ գա իրենց սրտի մեջ Երևան հանեց եւ ինչ ասի քիչ առաջ ուր որ լույս կա խավարը չի գնալ իրենց սխալները լույսի մեջ
աշխարի լույսը, որ իրենց վրա ծակեցավ, իրենց սխալները Երևան հանեց եւ ամենը դսեր ծկեցին քացին։ Բայց դժբախտաբար եկեղեցին այսօր գետրոնանա միան այս լույսին խաբարը մեջտե Երևան հանելուն վրայով։ Այո, լույսը Երևան կհանե, ինչ որ խաբարի մեջ է։ Բայց սկսուշը լանքը Հիսուս ինչ կսե, այս լույսին խաբարը Երևան հանելու մեջ, որովհետև երբ որ գարթանք հատվածը կսե թե աշխարի լույսը Հիսուս նաև հույս կհայթայթե բոլոր անոնք, որոնք խաբարի մեջ են։ Երբ կսե Հիսուս թարցավ, քիչ առաջ կարդացինք, Հիսուս թարցավ եւ անգամ ինքս սկսավ խոսելու հոն շուրջ եղողներուն, երբ կսե ինչ-ինչ սավ իրենց, այո մեղք ունիք, այո ամեն կտալ խավարի մեջ կկալեք, բայց իմ կյանքիս լույսը Երևան գանի խավարը, որ գտնվի ձեր կյանքի մեջ, ադոր համար չգրծակ կարգոծել այս կինը, բայց բետ չունիք շարունակել կալել այն խավարի մեջ։ Մեկ խոսքով Հիսուս իրենց հույս մգուդա, այո խավարի մեջ են, եւ այդ խավարը Երևան ելելուն համար չգրծան կարգոծել կինը, բայց Հիսուս կսե, գրնակ այդ ընթացքեն թարնալ, թուքալ գրնակ ունենալ կյանքի լույսը, եւ այդ գրնակ ունենալ, եթե ինձի հետևիք։ Տարիներու ընթացքին եկեղեցին գետրոնացած է այս առաջին մասին վրա, եւ վարդեց է, որ դարձած ունեն մարդոց հանցավոր անելու, մեղավոր ստացնելու կամ ամջցնելու։ Եվ Հիսուսի լույսը չանդես էր կամ աչք չկոցեր սխալները կամ մեղքերը, որ գտնվին մարդոց մեջ, բայց հոն չի գնար, անգե ավելի անդին կանցնի եւ հույս կուտա անոն, որոնք ուզեն լույսի մեջ կալել։ Ճշմարիտ լույսը միայն խաբարը չմատնանշեր, նաև կհայթայթե փախուստի ճամփան խաբարեն դուրս ելելու։ Եթե ուշադրություն ունենիք, գետրոնացումս փոխվեցավ, Հիսուսը դարձավ մեզի, եկեղեցին, Հիսուսի աշխարի լույսը լալը գտարնա մեզի, եւ հիմա մենք բարդականություն ունենք, եկեղեցին պետք է ըլլա աշխարի լույսը, եկեղեցին նույն բարդականությունը կշարունակեր։ Հովանուին 5-ի մեջ կգարտան կսե, այնքան ադեմ, որ ես աշխարի մեջ եմ, աշխարի լույսն եմ։ Աստուծո ծրագրին մեջ մասն է, բաժին կար, որ Հիսուսի հետևողները դանեին այդ լույսի քործը, որ Հիսուս ըրավ իր աշխարհ քալովը, իր կյանքովը լուսավորելու աշխարհը։ Այդ պատասխանատվությունը աշխարհի լույս լալու բիլի անցներ Հիսուսի հետ թեպի մեզի։ Ինքն էր լույսը, մինչև այն ադեմ, որ գսեր աշխարհի մեջ էր, բայց երբ որ ինքը համբարձավ, իր հորը քով գնաց, այդ լույսը փոխանցեց մեզի, լույսի կյանքը, որ ինքը ապրեցավ, փոխանցեց մեզի իրեն հետևողներուն։ Հովան 12:35 կսե, ուստի Հիսուսը ասավ անոնց, քիչ մատենան լույսը ձեզի հետ է, քալեցեք, մինչ տագավին լույսը ունիք, որպեսզի խավարը չհասնի ձեր վրա, որովհետև խավարի մեջ քալողը չի գիտեր, թե ուր գերտա, մինչ լույս ունիք, հավատացեք այդ լույսին, որպեսի լույսի որդիներ ըլլաք։ Հոսե քաղնիկը, Հիսուս կպատրաստեր աշակերտները այն պատասխանության համար, որ իրենց պիտի ծկեր ինք երկիր համբարնանե մեջ, կսե, որպեսի թուք լույսի որդիներ ըլլաք։
Մենք ամեն մեկս, որ գերեւին Քրիստոսի, պետք է ըլլանք լույսի որդիներ։ Երկու հիմնական պատճառներ կա, որ մարդիկ Հիսուս Քրիստոսը չեն ճանաչնար իբր իրենց դերը և փրկիչը։ Առաջինը, երբեք հանդիպած չեն Քրիստոնյայինը, և երկրորդը, հանդիպած են Քրիստոնյայինը։ Բարգան մտածեք այսօր մասին։ Եթե հարցնեք մարդոց, կացեք իմ փողոցը մեկումը, հարցեք. Այս երկու պատասխանները մեկը պիտի ստանաք, իրենց պատճառը, որ քրիստոնյա իրենք Քրիստոսի չեն հետևիր։ Քրիստոնյաներուն ազդեցությունը մեծ գործ ունի աշխարհի վրա։ Եթե մենք Քրիստոսի հետևորդներն ենք և լույսի որդիներ կկոչվինք, պետք է ուշադիր լինենք, թե ինչ տեսակ լույս կունենք մեր շրջաններում։ Այս ազդեցությունը, որ մենք կգնանք ցկել մարդոց վրա, խաղալիք չէ սիրելիներ։ Մենք պետք է լույսի որդիներ լինենք։ Հիսուսի կյանքը մեր մեջը բնագի։ Հիսուսի կյանքի լույսը ցոլա մեզ, դուրս ցոլացնենք և մարդիկ Հիսուսի կյանքը տեսնեն մեր մեջը։ Երկու ինքնաշարժներ, որոնք կեցած էին գարմիր լույսին, կսպասեին, որ լույսը փոխվի, որ կալեն։ Եվ լույսը կանաչ կթարնա։ Բայց առջևի կշողը դերեն չշարժիր, ուշադրություն չներ և կգենա դագավին այդ լույսին կսպասե։ Երկրորդ ինքնաշարժի մեջ գտնվող գիմն էր, որ կսպասե, որ քալե, և կտեսնե, որ ամեն մարդ ինչպես շուրջ իր գողմեր են գանցնի և երթա, քանի որ լույսը կանաչ էր, կսկսի փարգանալ։ Կծեցե իր օթոյն ռեգին, կբորա, կչղայլանա, երբեք օգուտ չունի, առջևի ինքնաշարժին կշողը չի լսեր, և տակավին հոն կանանց լույսին կգենա։ Զայրանալով և կպարգանա ավելի, թե ինչու համար այս մարդը չկալեր, կսկսի ամեն տեսակ խոսքեր խոսիլ, հարիել, օրալ և իր հորնը զարնել։ Եվ լույսը կերին գտարնա։ Եվ քանի որ աշճապ իրարանցում մեր շտեղ բերավ այս կինը, առջելի կշող մարդը կանցատարնա, որ լույսը տեղին էրավ և ամիջապես կգոխ է գեզին և կանցնի լույսը և երտա։ Բայց գինը, որ եդևն էր, չի գնարանցին, որոդև լույսը կարմիր գտարնա։ Գինը գջճար, չղայնտենեն, չեր գիտեր ինչ պիլինեն։ Եվ չի գնար խաչմերուն են անցնիլ։ Եվ հանգած կսկա, որ մեկ իր բադուանին թեթևը գզարնե։ Եվ կլուխը գտարցնե և կտեսնե ադրջանագիմը հողը, որ իրեն ուղված էր։ Գտարնա նայելու և կտեսնե, որ ոստիկան մներ, որ իրեն ադրջանագով կսպասեր իր օտոյեն դուրս։ Ոստիկանը գսեր, հաջիս ինքնաշարժը մարե, ծերկերըդ մեջտեղ ծկեր և օտոյեն դուրս ել։ Եվ գինը շվարած առանց խոսք մսելու դուրս կելը ծերկերը վեր, և ոստիկանը գսեր, ծերկերըդ օտոյեն վրա թիր կտնե և հազիվ, որ այդպես կնե, մենք նա գտեսնե, որ ոստիկանը իրեն գծեր պագալ է և գտանի իր օթոյի մեջը, ոստիկանի օթոյի մեջը, և քիչ անցած աչկերը գպանա, որ ոստիկանատուն է, ոստիկանատուն հասած էր։ Այնքան շփոթած էր այս իրար հետևող թեփերուն, որ ամիջապես պատահեցան, հարցում լինի չարցնե, թե ինչ կպատահեր իրեն։ Եվ որ ոստիկանատունը կմտցնեն իրեն, իրեն մատնադիբերը կարնեն, fingerprinting, պատկերը կարնեն, կպնդրեն վրան, որ ոյ մեկ ուրիշ զենք պամ ունի, իրեն գարցանակրեն,
եւ գտանին պանդեմիայի մեջ գտնեն։ Երկու ժամ վերջ ոստիկանը կմոտենային եւ կարնե գտանի արցանակության գրասեղանը, ուր այն ոստիկանը, որ իրեն ծերպակալա ձեր հոն գայնած էր։ Եվ այս ոստիկանը կսե ներողություն դիգին, ներողություն խնդրեմ քեզ մեր այս սխալմունքին համար, որ քեզի ծերպակալեցի եւ փամփերի։ Եվ որի մոտոյով կսե այս ոստիկանը, քու եդելետ եկա, եւ դեսա ինչ որ գնեիր, հորդ կզարնեիր, կբորայիր, կհայոյիր, մարդում վրա չղայնացած էիր, ուշապությունը սկրավեց, կու լայսս պլեցիտ շուրջի շրջանակը, որ գսեր ընդրե գյանք, եվ ուրիշ պակցների կնալ դեսա, որ գսեր արդյոք Հիսուս ինչ պիտի ուներ, what would Jesus do? Եվ ուրիշ մնալ կովը պատուցած էիր եւ գսեր հետևե ինձի թեպի գիրակնորյա դպրոց։ Եվ ադի չեր պավեր գսեր դեսա նաև քրոմե քրիստոնեական ածուհի նշանը, որ ոտոյդ եդերը պատուցած էիր։ Պնագանը պար գսեր ենթատրեցի, որ կար այդ ինտնաշարժը թուն կողծած էիր։ Որով էդև իր գյանքը իր ինքնաշարժին հետ չէր համապատասխանել։ Եվ ոստիկանը միակ ենթադրությունը, որ ունեցավ, սա թե քող մնացի գա, ասի իր օտո ինքնաշարժը չէ։ Եվ իրեն փանդը գտանի։ Գտաշնաս անցիկ կու գյանքիտ մեջ, որ քրիստոնյա չեն, որովհետև քրիստոնյայի մը չեն հանտված, կամալ քրիստոնյա չեն, որովհետև հանդիպած են քրիստոնյայի մը, որ իր գոչումին համաձայն չաբրիր, լույսով որդիներ ըլլալով։ Գոչ ունին, բայց այն գոչումը չեն աբրիր։ Կամալ շատ սպաղած են թապանցելու աշխարհի մեղքերը, ոչ թե լույսով, այլ լեյզեր բիմով, ամեն մեղք, ամեն սխալ Երևան հանելու։ Եվ ադի գարնելով մորցած են, թե իրենք պետք է աշխարհի հրամցնեն օգնություն, քաջալերություն եւ ուղություն, որպեսզի այդ իրենց խավարի վիճակեն դուրս ելեն։ Թերևս պետք է սեին փոխանակ մարդոց սխալները միշտ ծծնելու, սերին գնամ այս ծերքի ֆլեշլայթովս քեզի օգնել, որ շիտակ տեղը հասնիս։ Այո, Հիսուս երբեք չանդեսեց շնացող գնգան մեղքը, բայց առաջարկեց հույս, աշխարհի լույսին հույսը, որ այդ գինն ունենա։ Այսօր այս սրահի մեջ երկու վիճակներ կգնան ունենալ, ոս ամեն մեկը պորնստած եք, այս երկուք էլ մեկն պստայն, որ կպատկանիք։ Եկեք մեր այս գետերը անցնականի վերածենք։ Ինչ են այս վիճակները, առաջին, թերևս այսօր թուն բռնված ես խավարի մեջ։ Այդ բռնված լալը թերևս կապ ունի անպատշաճ հարաբերություն ունենալովդ, կամ ծմրատեղի, կամ ալկոհոլի, կամ որը մեկ կապվածությունը ունենալով, թերևս ընջվածության մեջ կապված ես, կամ թե վախը քեզի կապված է, թերևս հոգնելով կապված ես, եւ միակ բանի, որ վստահ ես, որ քո գյակիտ մեջ կա, անալ քու մեջը նայելով կտեսնես, որ խավար կա։ Եթե այդ է քո գյանքը այսօր, քեզի փարի լուր կա։ Հիսուս աշխարհի լույսը կուզե քեզի ազատել այդ վիճակից, բայց քեզի գինա քայլը, որ թուն հրավիրես Հիսուսը, որ այդ քո ներսիդ խավարը լուսավորե։ Եթե ոչ, պիտի շարնակես մնալ այն կապվածության մեջ,
Եվ դերը չուզեր, որ այդպես շարնակիս։ Եվ Հիսուսի այդ տված լույսը, լույս մչե, որ գտադե կամ գտադաբարդե, կամ կեզի գմեկրուսացնե հոլորեն, որով է դեր սխալի մեջ ես, այլ այդ լույսը գուդա կեզի հույս, գուդա կեզի ուղություն, գուդա կեզի խոստումներ, եվ եթե այս է վիճակըդ ժամանակ միանցներ, եգուր Հիսուսի, եվ խնդրե, որ ինք իր լույսովը քո մեջդ լուսավորե։ Իսկ երկրորդ վիճակը, որ գա, որ մենք վստահ որ շատերս գինանք այսօր, գիտենք, որ մենք գոչում ունինք լույսով որդիներ ըլալու, աշխարհի լույսը ըլալու, մեր աշխատերի մեջ, կամ թե մեր բանը մեջ, կամ թե մեր շրջանագի մեջը, բայց գիտենք, որ ինչպես այդ ինքնաշարժի մեջի գինը, մեր կյանքը, մեր վկայությունը, մեր ապրելակերպը եղած են ոյ մեկ բան, քան թե այդ լույսը։ Քեզ համարալ հույս կա։ Այսօր փարի լուր կա, հոլոր անոնց, որ այս երկրորդ տասակարգին կպատկանի։ Հիսուս պատրաստ է անգամ ևս լուսավորել մեր հոգիները, լույսին գոճակը վարել, որպեսզի այն լույսը, որ ինքը բերավ աշխարհ, լույսի կյանքը մեր կյանքերում մեջ ալ ապրի և դեր ունենա։ Հիսուս կուզե այսօր քալ մեզի ներողամդությամբ և իր շնորհքով, և մեզի գհրամցնե առիթը, որ անգամ ևս լույսը լանք այս խավար աշխարհի մեջ։ Այս խավար և մերնող աշխարհը այսօր լույսի դեպք ունի սրերներ։ Եվ եթե դեր քեզի գոչում դված է լույս լալու, թեթև միանել այդ մեկը։ Ձգե, որ ամբողջովին քրավե դերոջը լույսը, ասենք լույսը Հիսուսի կյանքն է, Հիսուսի կյանքը քո կյանքի մեջ դեղ գտնե, որպեսզի կարենաս թույլ ցոլացնել այդ լույսը ուրիշներուն։ Այսօր հոլորս ալ ավելի պետք ունի Հիսուսի կյանքը մեր մեջ, որպեսզի լուսավորե մեր կյանքը իր կյանքով այս խավար աշխարհում։ Իմ աղոթքս է, որ մենք լանք այսօր անճշմարիտ լուսավորդիները, որ համար դերը հոլորս ալ կանչած է, դերը որ մենք։